Փառք Քրիստոսին։ Շնորհակալ եմ Տերոշից, որ նորից տվեց հնարավորություն իր առջև կանգնելու եւ իր աննման խոսքով կիսվելու ձեզ հետ, Թագավորի որդիներ եւ Թագավորի դուստրեր։ Ամեն անգամ, երբ որ դուք առավոտյան զարթնում եք, դուք գնում եք լվացվելու, երբ որ հայելու մեջ ձեզ նայում եք, ում եք տեսնում դուք։ Ում եք տեսնում դուք, դա խիստ կարևոր է։ Դուք ձեզ պիտի տեսնեք այնպեսին, ինչպեսին տեսնում է Աստված ձեզ։ Եթե դուք ձեզ չեք նայում Աստծո հայացքով, դուք ամբողջ կյանքում կունենաք պրոբլեմ։ Ու երբեք նման իրավիճակից չեք դուրս գա։ Աստված ձեզ նայում է Քրիստոսով։ Եվ նա ձեզ ստեղծել է իր փառքի համար։ Եվ առավել ևս չես ձեզ չի անվանում ստեղ սպասներ, այլ ասում է ծնվածներ, ծնված Քրիստոսով, անվանում է իր որդիները եւ իր դուստրերը։ Այսօր ինչ թեմա որ ես ուզում եմ խոսեմ, միասին պիտի անվանենք Սիոնի դուստր։ Այսօր պիտի խոսենք հիմնականում ծառայության մասին, որ ունի կինը, կին Արարածը, որին մենք անվանում ենք քույրիկ, որին որ Աստված իր դուստրն անվանում։ Տեսնենք որոշակի պերսոնաների կյանքում ինչպեսի ծառայություն կա, որ կինը կարա մատուցի հոգևոր աշխարի մեջ։ Մինչև դրան անդրադառնալը մենք որոշակի ուրեմն պերսոնաներ ուսումնասիրենք, որոնցից մեկը մեր սիրելի հոգևոր մայր, մեր նախահոր կին Սառան է։ Սառայի մասին գրված է, որ նա շատ գեղեցիկ էր, արտաքին մարմնով գեղեցիկ էր։ Բայց Սառայի կյանքի մեջ մենք նկատում ենք հոգևոր այնպիսի խորթուբորդ, ասենք տեղամասեր հոգևոր աշխարհի, որ տեսնում ենք, որ նրա հոգևորությունը չէր բավականացնում նրա, որ ինքը լինի այն, ինչ ինքը անվանվեց, բազում ժողովուրդների մայր, Եվ եկավ իր կյանքի վերջում, եկավ մի պահ, որ ինքը հրաժեշտ տվեց այս աշխարհին 127 տարեկան հասակում։ Աստված Աբրահամին խոստացել էր, որ երկիրը պիտի տա իրեն։ Եվ գրված է 7-րդ գլխի մեջ, Գործկարգելոս թղթի, որ Աստված մի ոտքի տեղ անգամ չտվեց Աբրահամին։ Աստված Աբրահամին խոստացել էր երկիրը տա իր ժառանգությանը։ Բայց Գործկարգելոս թղթի մեջ Ստեփանոսը մահից առաջ ասում է, որ Աստված Աբրահամին մի ոտքի անգամ տեղ չտվեց։ Բայց մի բան կար, որ կատարվեց նրա կյանքի մեջ, եւ դա իր շնորհիվ Սառայի էր։ Գրված է, երբ որ Սառան մահացավ, Աբրահամը այնտեղ իր դրացիներից, այնտեղի բնակիչներից խնդրեց տեղամաս, հող, դաշտ եւ մի քարայր, որտեղ որ ուզում էր դնել իր մահացած կնոջը Սառային։ Հարց ցակեց. Այս տեղամասը արժե 400 սիկը արծաթ։ Դա ինչ է իմ մեջ ու քո մեջ, դրանք մեծահարուս մարդիկ էին։ Եվ Աբրահամ ասեց, կշռեք դա։ Եվ կշռեցին այդ արծաթը, եւ այդ արծաթով այդ տեղամասը գնվեց։ Եվ այդ տեղամասը դարձավ Աբրահամի սեփականությունը։ Բարեկամներ, ուշադրություն դարձրեք, այս տեղամասը պետք է հետո անցնի, իսրայելի որդիներին։ Սա արդեն պիտի լինի առանց սրի, առանց որևիցե պատերազմի գրաված տեղամաս։ Եվ իր ամբողջ կյանքի մեջ Սառան իր մահով միայն արեց Միքայել, որ այն խոստացված երկրի մի մասը Աստված տվեց որպես սեփականություն իսրայելի որդիներին, որոնք դեռ չկային։ Այն ցեղին, այն ազգին, որի համար Սառան կոչվեց բազում ժողովուրդների մայր, ստեղծեց հիմնահարթակ։ Պատկերացնու՞մ եք ինչ է սա։ Այսինքն արդեն դու կարող ես ունենալ բազա խոստացված երկրի մեջ։ Այսինքն պետք է մահ, որպեսզի քո կյանքի մեջ կատարվեր այն, ինչ Աստված ուզում ես տեսնի, որ դու քո ժառանգության համար կարողանաս ստեղծես բազիս։ Դու մայր ես, դու ծնում ես զավակ,
Եվ քո կյանքից, քո դիրքից կախված է, թե քո զավակը ինչպիսի դաստիարակություն պիտի ունենա։ Քեզանից շատ բան է կախված։ Ես միշտ զարմանում եմ, Աստվածաշունչը ասում է, որ կին արարածը դա ջուրաբեկ անոթ է, ջուրաբեկ, շուտ կոտրվող։ Բայց նաև մենք նկատում ենք, որ գիգանտների, հզորների կյանքում այդ ջուրաբեկ անոթները եթե չլինեին, նրանք չէին կարողանա իրենց ծառայությունը տանեն առաջ, օրինակ Պողոսը, այդ նման մեծությունը։ 16-րդ գլխի մեջ Ռոմեացի թղթի նա ասում է բարևեք Ակյուղասին և Պրիսկիղային, որոնց ոչ միայն ես եմ շնորհակալ, այլև Աստծո բոլոր եկեղեցիները, որովհետև նրանք իրենց վիզը իմ փոխարեն առաջարկեցին։ Ինչ է նշանակում վիզա առաջարկել։ Սա նշանակում է, որ կոճխի վրա մարդիկ գլուխները դնում էին, որ գլուխները կտրեն։ Եթե Ակյուղասը ուժեղ տղամարդ էր, ունակարող էր առանց վախի իր գլուխը դնել, որպեսզի կտրվի հանուն Պողոսի, իսկ Պրիսկիղան ով էր, ջուրաբեկ միանոթ, որը պատրաստ էր մեռնելու, և նրա այդ պատրաստակամությունը տալիս էր այնպիսի պտուղ, ինչպիսին Պողոս առաքյալի հզոր գործունեությունն էր ավետարանի կյանքի մեջ։ Պողոս ասում է, շնորհակալ եմ Պրիսկիղայից, դու որ կաս եկեղեցու մեջ, դու որ կաս Աստծո առաջ, ով կին, ով քույրիկ, Աստված օրհնի քեզ, արդյոք դու քո կյանքի մեջ պատրաստ ես մեռնելու Քրիստոսի համար, Քրիստոսի ավետարանը տանող անձնավորության համար, պատրաստ ես արդյոք, եթե դու պատրաստ ես դրան, դու անպտող չես մնա։ Եվս մի պերսոնակա, որի վրա ես ուզում եմ հիմա մեր ուշադրությունը մենք սևերենք, Հրութը։ Հրութ անձնավորությունը դա Մովաբի պիղծ ժողովրդից դուրս եկած անձնավորություն էր։ Եթե դուք հիշեք, Մովաբը առաջացել էր պորնուկությունից, որտեղ որ աղջիկները շատ պիղծ քայլ կատարեցին հոր հանդեպ, և նրանցից ծնվեց Մովաբը, և Մովաբի ժողովրդի մեջ կար մի անձնավորություն, որի անուն էր Հրութ։ Ով էր Հրութը, ինչպիսի դիրք ուներ ինքը, ինչ էր կատարվում իր կյանքի մեջ։ Երբ որ Նոեմինը նրան ասեց, գնա քու ժողովրդի մոտ, ես եթե զավակ էլ ունենամ, որը ին որովայնում լինի ունա ծնվի, ապա քանի տարեկան պիտի լինես դու, երբ որ նա քեզ նորից ուզի, այսինքն դա հնարավոր չէ ֆիզիկապես, Հրութը նայեց Նոեմինին և ասեց, որտեղ դու, այնտեղ ես, որտեղ քո ժողովուրդը, այնտեղ իմը, քո Աստվածդ իմ Աստվածը, որտեղ դու կմեռնես, այնտեղ ես կմեռնեմ։ Այսպիսի հոգևոր առաջընթացը, այսպիսի հոգևոր դիրքը Հրութի կյանքի մեջ թույլ տվեց, որպեսի Աստված Հրութին դարձնի Քրիստոսի նախամայրը։ Եթե դուք կարդում եք Մատթեոս ավետարանը, ապա կտեսնեք Քրիստոսի ծննդաբանության մեջ Հրութի անունը, այդ գեղեցիկ հոգևոր կնոջ անունը, որը կարողացավ այնքան հզոր լինի, որ նա ընդունեց մահը, ասելով, որտեղ դու կմեռնես, այնտեղ ես կմեռնեմ։ Դու պատրաստ ես Քրիստոսի համար մեռնելու, դու պատրաստ ես քո հոգևոր կյանքի մեջ մեռած լինես ես աշխարհի համար, հանուն նրա, որպեսզի կարողանաս նման գիգանտ բերես աշխարհ, ինչպեսին Քրիստոսը։ Եթե դու մեռնես ես աշխարհի համար, Քրիստոսը պիտի գա ես երկիրը քո միջոցով, քո կյանքով, քո հագնվածքով, քո հայացքով, քո մտածելակերպով, քո խոսքերով։ Շատերը քեզ պիտի նայեն միայն քո ներկայությունից, մարդիկ պիտի ապրեն Աստծո ներկայությունը, մենակ քո ներկայությունից։ Ես հիշում եմ, այսպեսի դեպք կատարվել Սմիթ Վիկլսֆորդի կյանքի մեջ, գնացքով գնալու ժամանակ, չգիտես ինչու, այդտեղի վագոնի բոլոր անձնավորությունները հավաքվել են իր կուպեի մոտ ու սկսել են լացել, շրջվել է դեպի այդ մարդկանց ու ասել, ինչու եք լացում, նրանք ասել են չգիտենք, ինչու, որովհետև նման անձնավորության մասին գրված էր, թե նա ամեն մի մեկ ժամվա 15 րոպեն կարդում էր ավետարանը, իսկ 15 րոպեն աղոթում էր։ Մի անգամ իրեն տուն հյուրեր էին եկել, մեքենայով ինքը այդ հյուրերին տանում էր քաղաքը ծանոթացնելու, հանկարծ կտրուկ մեքենան տանում է դեպի աջ կանգնեստում և ասում, ներիմ ես տեր, ներիմ ես, մենք արդեն 50 րոպե է քեզ մոռացել ենք, 50 րոպե ցույց եմ տալիս քաղաքը, իսկ մենք մոռացել ենք տերոջը, 50 րոպե։ Դու ով ես,
դու խիստ կարևոր անոթ ես։ Գիտես, ես ասեմ քեզ, երբ որ ես նայում եմ Իսրայելում գտնված կամ իմ շրջապատում գտնված հզոր եղբայրների, ես իհարկե շատ երջանիկ եմ, որ կարող եմ իրենց ոտքերի մոտ նստեմ, շատ երջանիկ եմ։ Բայց երբ որ ես նայում եմ քեզ որպես վտիտ, որպես թուլակազմ, որպես նրբագեղ, որպես միասնավորություն, որը ընդամենը կին է, անպաշտպան, որը միշտ կարիք ունի պաշտպանության, որ ինչ որ մեկը հոգա իր հոգսը, ես միշտ նայում եմ քեզ, երբ որ դու լեցվում ես հոգով, ես սկսում եմ հանդիմանվել, որ լինելով հզոր, չեմ կարողանում գտնվեմ այնպիսի դիրքում, ինչպիսին դու ես, ու քո ներկայությունը որպես անպաշտպանի ինձ տալիս է ուժ, հնարավորություն ավելի առաջ գնալու, ավելի նվիրվելու Քրիստոսին, ավելի կազմակերպված լինելու հոգևոր աշխարհի մեջ։ Երրորդ պերսոնան, որի վրա ես ուզում եմ, որպեսզի մենք միասին սևեռենք մեր հայացքը, դա հրաշալի եսթերն է։ Եսթերի մասին գրված է, որ երբ որ մուրցքեն իրեն կանչեց, ավելի լուր ուղարկեց, որ Իսրայելը գտնվում է ծանր վիճակի մեջ, եւ Իսրայելը պիտի ոչնչանա, դու պիտի մտնես թագավորի մոտ, եւ նա ասեց, եթե մեկը համարձակվի առանց թագավորի կանչելու գնա թագավորի մոտ, նրան մահ սպասվում, մահ, ինձ արդեն 30 օր թագավորը չի կանչե։ Եվ մուրդքեն նան ասեց, եթե դու չգնաս թագավորի մոտ ու չդիմես Իսրայելի համար, ապա Իսրայելի փրկությունը կգա ուրիշ տեղից, իսկ դու եւ քո հորը տունը պիտի կորուսվեք։ Եվ հանկարծ ստափվեց այդ գեղեցկությունը, այդ որբ անձնավորությունը ստափվեց, որ հասկացավ, որ Աստված այդ պահի համար է իրան դրել, եւ նա ասեց, ծոն վերցրեք ինձ հետ միասին, ես էլ պիտի ծոն վերցնեմ, եւ ես կմտնեմ թագավորի մոտ, իսկ եթե պետք է, որ ես զոհվեմ, ես կզոհվեմ։ Երբ որ Սարան մեռավ, բազա ստեղծվեց Իսրայելի համար, այնտեղ որտեղ Աբրահամը չէր կարողանա հողը վերցնի մի ոտքի չափով, Սարան մի ամբողջ ճագարակ գնեց իր մահով, եւ այդտեղ դրվեցավ, եւ դա դարձավ Իսրայելի սեփականությունը, այնտեղ որտեղ որ Հռութը համաձայնվեց մեռնի Նոյմինի հետ, այդ ժամանակին կդարձավ այն ազնվորությունը, որը վերցրեց հոգևոր էստաֆետան տանելու առաջ, չնայելով իր երիտասարդ գեղեցկությանը, նա գնաց եւ Աստված նրանից հանեց Քրիստոսին, օրհնյալ Տերոջ անունը, եւ այստեղ որտեղ որ Եսթերը համաձայնվեց մեռնելու, այ հենց այդ ժամանակ, այ հենց այդ իրավիճակի մեջ մենք նկատում ենք մի բան, որ թագավորը եկավ ընդառաջ, եւ նա կոչում կարեց, եւ կոչունքի ժամանակ իր խնդրվածքը բացեց, եւ այն օրը, որ օրը Իսրայելը պիտի ոչնչանար, այդ օրը Իսրայելը ոչնչացրեց իր աթշնամիներին։ Ո՞վ ես դու, դու ունես թշնամի հիվանդություն, դու ունես թշնամի էկոնոմիկական ճգնաժամ, դու ունես թշնամի անտունություն, դու ունես թշնամի որևիցե հոգեբանական դժվար վիճակ, դու ունես թշնամի, քո թշնամին այսօր քեզ դրել ճգնաժամի մեջ, եւ դու չես կարողանում դուրս գաս իրադրությունից, մեռի ես աշխարհի համար, Աստված քո ոտքերի տակ պիտի դնի քո դժվարությունը, մեռի հանուն Քրիստոսի, ու քո մահը պիտի այնքան հզոր կյանք բերի, որ դու պիտի տեսնես քո հոգու հզոր պտուղը, շատ պտուղներ պիտի տեսնես, ու տերը քեզանով մեծ փրկություն պիտի բերի Իսրայելի համար, այսինքն եկեղեցու համար, այսինքն քո եղբայր քույրերի համար։ Այսպեսի մի գեղեցիկ ընտանիք կար Իսրայելի մեջ, եւ այդ ընտանիքը այնքան մեծ է, որ Աստվածաշունչը չի էլ կամենում նրանց անունները ֆիքսի, ոչ հոր անունը կա, ոչ մոր անունը կա, ոչ էլ իրենց աղջկա անունը կա, ոչ մեկի անունը չի ասում։ Աստվածաշունչը հենց խոսում է մի գիգանտի մասին, անպատճառ այնպես է խոսում, որպես թե նա չկա, գոյություն չունի, բայց այդ գիգանտը մեծ գործ ունի կատարելու, նրա անունը չի գրվում։ Եվ ահա դերության ժամանակ ընտանիքը բաժանվեց երկու մասի, ծնողներին տարան մի կողմի վրա, աղջկան տարան մի կողմի վրա, եւ աղջիկը ընկավ գերության մեջ, եւ տեսավ մի անձնավորություն, որի անունն էր Նեեման Սիրացին, այդ մեծ զորավարը, եւ վերցրեց այդ աղջկան գերության մեջ որպես իր տանը աղախին, եւ այդ տան մեջ արդեն ապրում էր ոչ մենակ որպես աղախին, այլ կարելի ասել որպես դուստր։ Այդ աղջիկը ինչ-որ դիրք ուներ այդ տան մեջ, դա սովորական չէր,
Նրա ծնողները անշուշտ մտածում էին, որ իրենց աղջիկը ընկել է մի սարսափելի դժոխային վիճակի մեջ։ Նրանք կարող են վաճառել, նրանք կարող են օգտագործել, նրանք այդ կարող են ոնց ուզես վարվել։ Ամենացածր, ամենաստոր ձևով, որովհետև նա իր է, նա առարկա է իրենց համար, նա իրենց սեփականությունն է, ինչ ուզենան անել, այն էլ կանեն։ Բայց այդ աղջիկը իր մոր կաթով ինչ որ բան էր ստացել, ինչ որ հոգևոր դաստիարակություն էր ստացել։ Նրա մայրը լինելով իսրայելացի, իսրայելուի, այնպիսի մի հոգևոր բան էր փոխանցել նրան, որը խիստ ազդել էր նրա էության վրա։ Դուք ինքներդ մտածեք, ես չգիտեմ դուք կիսվում եք ավետարանը մարդկանց հետ թե չէ, ես չգիտեմ դուք որևից այդտեղ խոսում եք Քրիստոսի մասին թե չէ, բայց դա խիստ կարևոր է, որ դու որպես մարդ կիսվես քո մեջ գտնված լույսի մասին, որովհետև դու եկել ես հոգիներ փրկելու։ Եթե դու լռում ես, ուրեմն դու պիտի իմանաս, որ պիտի պատասխան տաս, թե ինչու ես լռում Քրիստոսի բերած կյանքի մասին, քանի որ հոգիները գնում են կորուստ, այն էլ մեր օրերում։ Եվ տեսեք, դու մի լուրջ անձնավորություն ես, ունես բարձրագույն կրթություն, ամենակիչ ավարտել ես 10 նամյակ, եւ հիմա գիտես տարերը, դու գրաճանաչ ես, դու կարդում ես ավետարանը, մոտենում ես մարդու հետ կիսվելու, քեզ արհամարում են, քեզ չեն լսում, չեն ուզում ընդունել կամ էլ հայհոյում են։ Ինչ պիտի իմանար փոքր աղջնակը, ինչ պիտի իմանար փոքր աղջիկը, որ կարողանար ազդել մի ահռելի պետություն պաշտպանության նախարարի վրա։ Ինչ պիտի իմանար, ինչպեսին պիտի լինել նրա հոգևոր վիճակը, որտեղից նրան այդքան հոգևորություն, այդքան կյանք, որի վրա ուշադրությունը սևերել ինքը Նեհեման սիրացին։ Նեհեմանը մենք գիտենք բորոտ էր, մենք հասկանում ենք, բայց երբ որ աղջնակը մոտեցավ նրան եւ ասեց, եթե իմ տերը գնա Իսրայել եւ ընտեղ Մարգարեի մոտ, ապա Մարգարեն նրան կմաքրի Աստծո անունով, կմաքրի։ Եվ այնքան ազդեց այս խոսքը նրա վրա, այնքան ազդեց այս խոսքը պաշտպանության նախարարի վրա, որ այդ խոսքը նա փոխանցեց թագավորին։ Դուք պատկերացրեք, ինչպեսի ազդեցություն պիտի ունենաք, որ հենց հիմա գնաք մեր նոր ընտրյալ պաշտպանության նախարարի մոտ։ Կարող եք գնալ, կարող եք գնալ, կամ կարող եք գնալ Ռուսաստանի պաշտպանության նախարարի մոտ ու նրան դիմել որևէ հարցով, նրան ավետարան փոխանցել, կարող եք գնալ, բայց Աստված ստեղծել էր մի հող, եւ այդ կինը, այդ կինը չիմանալով հանդերձ որտեղ է իր դուստրը, այդ կինը չգիտեր, որ իր դուստրը գտնում է դրախտային վիճակի մեջ։ Մինչև խոսքի շարունակությունը ես ձեզ մի բան եմ ուզում ասեմ, գրված է, հավատա Տեր Հիսուս Քրիստոսին եւ կփրկվես դու եւ քո տունը։ Ամեն անգամ, երբ որ դու կանգնում ես փաստի առաջ ու տեսնում ես, որ զավակներդ գնում են այլ ուղությամբ, ամեն անգամ, երբ որ տեսնում ես, որ կինը չի գնում ավետարանի ուղությամբ, ամեն անգամ, երբ որ տեսնում ես, որ ամուսինը չի գնում ավետարանի ուղությամբ, ամեն անգամ, երբ որ տեսնում ես ընտանիքիդ մեջ կա խնդրեմ, ինչ որ մի բան, ամուր կանգնած մնա Քրիստոս հողի վրա, որի գինը տվելա Քրիստոսի սուրբ արյունը, կանգնած մնա տեղում, Տեր ասելա, հավատա Տեր Հիսուս Քրիստոսին եւ կփրկվես դու եւ քո տունը։ Այդ կինը, որի աղջկան գերության էին տարել, այդ կինը հաստատ մնացել էր իր տեղում, հենց այդպես նման բաներ չի կատարվում։ Դու ինչպիսի դաստիարակություն տալիս ես, դու ինչպիսի հոգևորություն փոխանցում ես քո դստերը, այդպեսին էլ նա դառնում է։ Խիստ կարևոր է, մարդը դաստիարակվում է ոչ թե լսելով, այլ տեսնելով։ Այդ մենք մտածում ենք, որ կարող ենք մեր զավակներին նստացնել եւ ասել՝ նստի ու լսի, նա քեզ կլսի այնքան ժամանակ, մինչեւ ինքը ուժեղ, իր մեջ ուժեղ չի գտնում, հենց ինքը իր մեջ ուժ գտավ, նա քեզ կասի, իսկ հիմա դու լսի ինձ, ես ազատ մարդ եմ, ինչ կուզեմ այն էլ կանեմ։ Բանից պարզվում է, համաձայն Հովհաննես ավետարանի 5-րդ գլխի գրված է այսպես. ես որդին եմ, անում եմ այն, ինչ տեսել եմ հոր մոտ, դու մայր ես եւ քո դուստրը անում է այն, ինչ տեսել է քո մոտ, ինչպեսի դաստիարակություն որտվել ես, իսկ դու հայր ես, քո որդին անում է այն, ինչ տեսել է քո մոտ, ինչպեսի դաստիարակություն որ դու փոխանցել ես նրան։ Եվ այսպես մայրերի մասին է խոսքը, քույրերի մասին է խոսքը, խիստ կարևոր ես դու, խիստ կարևոր։ Եվ ահա այդ մոր դաստիարակությունը այնպիսին էր, որ այդ երեխան ուներ այնպիսի հոգևորություն, որ կարողացավ ազդի մի ամբողջ նախարարի վրա։
Եվ թագավորը նամակ գրեց եւ ուղարկեց Իսրայել։ Ուղարկեց։ Գնաց Նեհեմանը Իսրայել։ Գնաց Հուդայի երկիրը։ Թագավորը ինձ որ տեսավ, խառնվեց իրար։ Ես ինչ անեմ, ես ու Աստված չեմ, որ նրան մաքրեմ։ Այդ մասին հոգով իմացավ Մարգարեն, Եղիսեն եւ ասեց՝ ուղարկիր նրան ինձ մոտ։ Երբ որ նա գնաց Մարգարեի մոտ, թագավորը անգամ չգիտեր, որ Մարգարեն կա այնտեղ։ Թագավորը անգամ չգիտեր, որ Մարգարեն կարա անի։ Իսկ փոքրիկ աղջիկը այնքան հոգևորություն էր, որ ասում էր գնա Մարգարեի մոտ։ Փոքրիկ աղջիկը նան չէր ուղարկում թագավորի մոտ, նա նան ուղարկում էր Մարգարեի մոտ։ Իսկ թագավորը կանգնել էր ու մտածում էր ինչ անի։ Դու ո՞վ ես։ Ո՞վ ես դու։ Որ դիրքի մեջ ես, Մարգարեական թե թագավորական։ Որ դիրքի մեջ ես դու։ Եվ ահա մենք նկատում ենք մի բան։ Նա գնաց կանգնեց այնտեղ։ Պաշտպանության նախարարը մտածում էր, որ հիմա Մարգարեն պիտի դուրս գա։ Եվ պիտի կանչի իր Աստծո անունը։ Ու նա պիտի մաքրվի, բայց Մարգարեն դուրս չեկավ։ Առաջի հայացքից սա էգոիզմ է, առաջի հայացքից սա մի բան էր, որ ամբարտավան վերաբերմունք ցույց տվեց պաշտպանության նախարարին, բայց մենք պետք է անդադառնանք երկրորդ հայացքին։ Բարկացավ, բարկացավ, որովհետև Մարգարենն անասել էր գնա 7 անգամ սկի, խորացի, դրճվի, հորդանան գետի մեջ եւ պիտի մաքրվես, ու սա ասեց միթե, միթե, մեր գետեր ավելի լավը չեն քան սրանց գետը, այս փոքրիկ գետակը։ Եվ ծառան, ծառան։ Դու մեզ նան եւ ասես, եթե նա քեզ մի շատ բարդ բան ասես, դու դա կանեիր։ Իսկ եթե նա քեզ ասել է մի հասարակ բան, դու չես ուզում անես սա։ Հասկացա, որ ճիշտ է ասում։ 7 անգամ ջրի մեջ մտնել դուրս գալուց հետո մաքրվեց մարմինը ինչպես մանուկի եւ վերադարձավ Մարգարեի մոտ։ Այդ ժամանակ Մարգարեն դուրս եկավ նրան ընդառաջ։ Ինչու՞։ Ինչու՞ Մարգարեն դուրս եկավ նրան ընդառաջ հենց այդ ժամանակ։ Եթե առաջի անգամ Մարգարեն դուրս գար հանդիպելու պաշտպանության նախարարին, նախարարը պիտի մտածեր, որ այդ Մարգարեն ունի մասն ու բաժին իր Մարգարելու մեջ։ Երբ որ դաղոթում ես Աստծուն, երբ որ քո աղոթքը բժշկում է մարդկանց, արդյոք չես ուզում մի քիչ դու երևաս։ Ուզում ես դու ծածուկ մնաս, ուզում ես քո աղոթքը ծածուկ լինի, ուզում ես, որ պրոստ այդ մարդիկ փրկվեն պարզապես, բայց դու չերևաս։ Մարգարեն չէր ուզում երևա։ Նա ուզում էր կատարվի մի բան, որպեսի պաշտպանության նախարարը, Իսիրայի Նեհեմանը, ինքը ճանաչի Աստծուն։ Եվ երբ որ դուրս եկավ կանգնեց նրա առջև, պաշտպանության նախարարը ասեց այս խոսքերը. «Հիմա ճշմարտապես տեսնում եմ, որ Իսրայելի Աստվածն է Աստված»։ Եվ ասեց. «Ուզ թույլ տուր այստեղից հող վերցնեմ տանեմ հետս ընտեղ»։ Եվ ասեց. «Երբ որ գնամ իմ տերոշ մոտ, այսինքն թագավորի մոտ, ու երբ որ գնանք իր Չասուտուն, այսինքն կուրքի տունը, թույլ տուր խոնարհվեմ իր հետ»։ Լավ, սրա անկեղծությունը։ Դա տեսեք, ուր հասավ սրա հոգևորությունը։ «Թույլ տուր խոնարհվեմ իր հետ»։ Այսինքն թագավորը նա թևի վրա պիտի կրընկնի, ու թագավորը երբ որ խոնարհվի իր կուրքին, ստիպված է ինքն խոնարհվի, որտեղ իր ձեռքին է կրընկնած թագավորը։ Եվ Մարգարեն ասեց. «Թույլ եմ տալիս, գգնաս, այդպես կանես»։ Եվ ես ես ուզում եմ բերեմ դեպի նոր ուղտ։ Քրիստոսը, օրհնյալ մեր տիրակալը, եկավ երկիր մոլորակ, ինքը սկսեց իր ծառայությունը։ Հուրեաստանում չէին ընդունում Քրիստոսին, բայց գրված է, որ Հիսուսի համբավը նրա լուրը տարածեց ամբողջ Սիրիայով մեկ, և Սիրիայում ընդունում էին Քրիստոսին։ Էդ ինչ էր կատարվել։ Ինչ էր կատարվել դարերի մեջ, դարերի մեջ Նեհեմանի կյանքը, դարերի մեջ այն պտուղը, որ այդ փոքրիկ աղջիկը ունեցավ այնտեղ, դարերի մեջ այն կինը, որը որ գերության մեջ գնաց, այլևս իր աղջիկան չտեսավ, ուներ մի պտուղ, այդ փոքրիկ երեխան, որով կարողացավ մի ամբողջ թագավորության պաշտպանության նախարարի բերի հավատքի և որով սիրան սկսեց ապաշխարել։ Եվ դրա արդյունքը մենք տեսնում ենք Քրիստոսի կյանքի մեջ, ինչպես էր կատարվում։ Այսօր քույրիմ, Աստված քո կարիքը ունի։ Աստված քո կարիքը ունի, ինչպես ես դու ապրում։ Այսօր Տերը քո կարիքը ունի, եւ եթե դու հոգեվոր աշխարհի մեջ չմեռնես այս աշխարհի համար, դու չես բերի այն պտուղը, որը կձևափոխի այս աշխարհը։ Դու չես բերի այն պտուղը, որը կփրկի մարդկանց հոգիներ։ Եթե դու չմեռնես այս աշխարհի համար, քո այդ փոքրիկ ու դյուրաբեկ էությունը երբեք չի կարա բերի այն հզորությունը, որի անունն է Պողոս Առաքյալ։ Դու չես կարա օգնես մեծ ավետարանչին։ Հիշեք Ֆիլիպեցիս թուղթը, 4-րդ գլուխը, այնտեղ գրած այսպես. «Ումоляю Еводию, умоляю Синтихию, мыслис тоже о Господе»։ Այսինքն Еводия ու Синтихия, որի մասին աղաչում էր Պողոսը, որպեսզի նույն բանը մտածեն Քրիստոսի մասին, այդ ովքեր էին, կանայք էին։ Եվ այդ կանանց մասին ինքը գրում է, որ ավետարանին գործակից էին նրանք։
Ինչ գործակից պիտի լինեին, ինչ պիտի նրանք անեին նրա կյանքի մեջ։ Մեծ բան։ Առաքյալներից ոչ ոք, առաքյալներից ոչ ոք չհասկացավ Քրիստոսին։ Ամեն անգամ, երբ որ Քրիստոսը ասում է, որ ինքը պիտի մեռնի, իրեն պիտի սպանեն, ամեն անգամ առաքյալները խոսում էին, ով է իրենց մեջ մեծը։ Ով պիտի նստի Քրիստոսի աջ կողմում ու ձախ կողմում։ Նան չեր հետաքրքրում Քրիստոսի մահը։ Եվ մի քին հետո իմանում ենք նրա անունը, որի անունն է Մարիամ, գալիս է եւ նա օծում է յուղով ոտքից գլուխ, գլխից ոտք։ Օծում է յուղով, ու երբ որ բարկանում են նրա վրա, նա ասում է՝ «Թողեք»։ Անա պրիդվարիլա մենյա կ պագրիբենիու, նա ինձ նախապատրաստեց հողարկավորման։ Որտեղից է հոգեբանությունը այդ կնոջ մեջ։ Որտեղից է բանը, որ նա այդպես ուսուց չին հասկանում էր։ Որտեղից։ Դու մեկն ես, որը պետք է ունենաս սա քո մեջ։ Թողտերը օգնի քեզ, որ դու ունկալես սա։ Թողտերը օգնի քեզ, որպեսզի քո կենք մեջ սա լինի, որ քո ամուսինը քեզանով ուշ ստանա, որ քո եղբայրը քեզանով ուշ ստանա, որ քո հովիվը քեզանով ուշ ստանա, որ քո բոլոր հույքերը եղբայրները քեզանով ուշ ստանան։ Թողտերը օգնի եւ օգնի քեզ։ Ամեն։ Աղոթենք։ Փառք Քրիստոսին։ Շնորհակալ եմ Տեր Օջից, որ նորից տվեց հնարավորություն իր առջև կանգնել։